Արքորը որդուն եւ Սուրբ Հոգուն ամեն։ Շնորհակալ ենք մեր Տեր եւ Կրկիչ Հիսուս Քրիստոսից, որ մեզ նորից արժանացրեց հավաքվելու մեկտեղ իր ներկայության մեջ, Փառք իր Սուրբ անվանում։ Ամեն։ Այս վերջերս քանի որ առաջ աղոթք էի անում, մեկ էլ հիշեցի Աստծո խոսքից, Աստվածաշնչից Սուրբ Հակոբոս Առաքյալի հորդորը, ասում է, որ իմաստությունից պակասել է, իմաստություն չունի, թող խնդրի Աստծուց և Աստծո իմաստություն կտա։ Մենք ճամբար էինք անում և ճամբարի ժամանակ որոշեցինք մի փոքր հիշել մեր հին հայրերին, բանականներին, որոնք ճաշի ժամանակ նույնիսկ Աստծո խոսքն էին կարդում, և մեզանից ամեն օր թե ընթրիքին, թե նախաճաշին, թե ճաշին, ինչպես Աստծո խոսքն էին կարդում, մեկը կարդում էր, մնացածը ասացին։ Եվ այդտեղ մի օր կարդացում էր Հակոբոսի թուղթը, այդպես լսեցինք անձամբ, և երբ որ ես աղոթք էի անում, երևի Աստված հիշեցրեց այդ հատվածը իմաստություն խնդրելու։ Ես ուզեցի հիշեմ, երբ եմ ես իմաստություն խնդրել Աստծուց, չհիշեցի, կամ շատ շուտ եմ խնդրել, մոռացելով, կամ էլ ընդհանրապես չեմ խնդրել, և ես տեսա, որ սա հպարտություն է, ինչի՞ չեմ խնդրել իմաստությունից, մտածել եմ ես իմաստուն եմ երևի, կամ գուցե չեմ մտածել, բայց շատ խորքում տենց եմ համարել ինձ, ինչի՞ ես իմաստություն չեմ խնդրել Աստծուց, և սկսեցի իմաստություն խնդրել, ու սա շատ կարևոր է, որպեսզի Աստծո խոսքը մեզ հորդորներ է տալի, մենք կարդում ենք և մի կողմ ենք անցնում, բայց մենք շատ զգույշ պետք է լինենք, որպեսզի Աստված ցույց տա մեր սրտի դիրքը, իր հանդեպ և ընդհանրապես մեր վիճակը, մեր հոգևոր վիճակը։ Ես մի վրացի ընկեր ունեի ժամանակին, հիմա կապը կտրվել է, որ գնացել էի Վրաստան, ինքը ինձ տենց տարավ պատիվ տվեց, որ ամերջը ուզում էր, գիտեք, հայերն ու վրացիները, որ մեկը մյուսին ուզում են, այո, գերազանց են, այսպես, և այդպես ես ամեն ինչը որ անցավ, երկրորդ անգամ էլ գնացի, էլի այսպես բաներ արեց, խոսեցի իր հետ այդպես հոգևոր թեմաներով, հպարտության թեմայով, բան ասեց, Աստծիկ ով կաստի հպարտ ժողովրդներն են, ու ջուր էին, բան թեց, հպարտությունը շատ ավ մեջ, ասեց, Վարդան, գիտես, մեր կաթողիկոսը քարոզեց հեռուստացույցով, և ասեց, մենք վրացիները շատ հպարտ ժողովրդ ենք, լավ չի եկի, պիտի նեղանանք էլի Աստծո առաջ, որ մենք հպարտ ժողովրդ ենք, չգիտեմ, Աստված լսել այն ազգրատողիկոսին, թե ինչ, այդ երկիրը օրտնվեց ամեն դեպքում, այդ խոսակցությունից հետո հայտնի իրավիճակներ նեղան, հեղափոխություն նեղան, եղավ, և Վրաստանը տեսնում ենք այսօր մեր ողքի երկիրն է ահագին նորմալ վիճակում ահատած մեր երկրի հետ։ Բայց մենք հպարտ ենք դեռևս, և չգիտենք, որ դա վատման է։ Այդ նույն ճամբարի օրերին համրետ եղբայրը դաս տվողներից մեկն էր, դասախոսություն կարդացողներից մեկն էր, իդեպ պատմեց այսպես առանձին, ասեց, ես վերջերս մի շատ մեծ Պաշտոնյայի հետ եմ հանդիպել, չասեց առնը, բան ճիշտ էլ արեց, որ տվեական չի, բոլորն էլ տենց են, և ասում ասեցի իրան, շատ մեծ Պաշտոնյայի հետ, ես ասեց, տենց հարցուցող մարդ է Հայաստանում, իրեն ասեցի, նայի, հրեաները 1 միլիոնից սկսեցին 600 հազարից, բան այսօր 7 միլիոն են, չկան են, չգիտեմ, լավ չեմ հիշում, մենք 3 միլիոնից սկսեցին մեր անկախությունը, այսօր 1.5 միլիոն են, ինչի՞ մենք չենք նայում իրանք ինչ են արել, բան մենք էլ նույնը անենք, էլի նույն ձևի երկիրա, փոքր երկիրա, բան ես գիտեի ինչ էր այդ մարդը պատասխանել համետեղ, որ այդ պատմությունը չգիտեի, բայց հաստատ գիտեի, որտեղ երբ որ ասեց ինչ ասե իրան, իմ մտքինն էր, ասել էր, թող իրան գան մեզնից սովորը, ի՞նչ պիտի գան մեզնից սովորը նրյաները, ամբողջ աշխարհի դերու տիրականն են, ի՞նչ պիտի գան մեզնից իմ սովորը, թե ոնց ենք մեր ունեցած երկիրը բարի տալի, թող գան սովորեն, լավ, սա այս մեծ հպարտությունն է, որ թույլ չի տալիս մեզ առաջ գնալ, ի՞նչ եմ ես ասում, մենք քրիստոնյաներ ենք, բայց ես ազգից ենք, մենք էլ ենք այդ խմորի մեջ խմորված, մենք էլ պետք է խնդրենք, որպեսզի Աստված ուրեմն մեզ ողորմություն անի։
Այսօր երեք հատված է կարծում եկեղեցին, առաջի հատվածը Եսայի մարգարեի 10-րդ գլուխն է, 12-ից 19-րդ համարը, որտեղ խոսում է Ասորեստանի թագավորի մասին, թե ոնց է բարդացավ, Աստված իրեն օգտագործել էր իր ծրագրերը իրագործելու համար, այս թագավորը գրավել էր Իսրայելը, այն պատիժը, որ Աստված ուզում էր Իսրայելին բերել անհավատության համար, այս թագավորի ձեռքով էր արել, բայց երբ որ այս ամեն ինչ չկատարվեց վերջացավ, այս թագավորը ասաց, ես ես արեցի, այն արեցի, այն արեցի, որովհետև ես հենացի եմ. Աստված ասում է, դու սենց ասեցիր, եւ ասում է, հիմա կտեսնես, թե ես քեզ ինչ եմ անելու։ Մենք էլ գիտենք, շատ հաճախ Աստված մեզ օրհնում է, որպեսզի մենք ինչ-որ բաներ անենք, եւ մենք անում ենք, եւ ինչ-որ հաջողություններ ենք հասնում, բայց մոռանալով Աստծուն հարկտանը, մենք ասում ենք, մենք խելացի ենք, մենք ուժեղ ենք, մենք բանեսպես, եւ Աստված դիմանում ամբերում է, եւ իրավել իրա ձեռքը վերցնում է մեր վրայից, որպեսզի մենք տեսնենք, թե մենք ով ենք իրականության մեջ. Ժողովողը, կամ Սողոմոն թագավորը, որը ժողովողի գիրքը դրեց, նաև առակացը, նաև երկերկոցը, այսպես շատ, այսպես իմաստում մեր շատ մեծ թագավոր էր Աստծո առաջ, ինքը գրեց նաև ժողովողի գիրքը, որ ժողովող, այսինքն հավաքող, համախմբող, կամ այսօրվա բառերով ասած, քարոզիչ. Ինչ այս քարոզիչի իմաստը? Սողոմոն թագավորը, այս ժողովողը կամ հունարեն էկլեզիաստը, այսինքն էկլեզիա եկեղեցի բանը, հավաքույթ բանը, այս հավաքողը, այսպես կարծես տարբեր մարդկանց մտքերը, գաղափարները, մտածելակերպը հավաքում է, յուրացում է եւ գրում է կարծես որպես իրենը, օրինակ եթեվ տեսնում ենք, չէ՞, բայց նաեւ ինքը դրանից հետո ասում է աստվածային տեսակետը. Մենք այստեղ նստածներս հաստատ տարբեր գաղափարներ ունենք, տարբեր մտածելակերպ ունենք, տարբեր մտքեր ունենք, հիմա էլ մեկ ուծ է մեր մտքերը այսպես սավարնում են։ Մեզ այդ մտքերը որոշ տեղերից մենք ենք գլխի ընկեր, հիմնականում մենք ինչ-որ տեղ կարդացել ենք կամ մեզ ասել են ինչ-որ բաների միջոցով եւ այլն, մեր մտքերը տարբեր է, շատ տարբեր են եւ այլն։ Եվ իսկական քարոզիչների նպատակը պետք է լինի, իսկական քարոզիչների ոչ թե նման, որ այդ մարդկանց այստեղ նստած եւ ընդհանրապես այդ ովքեր որ հավաքվում են, այդ մարդկանց այս տարբեր տարատեսակ, այսպես ասած, գույնզգույն մտքերը իմի բերի եւ աստվածային մտքի, աստվածային իմաստության տակ բերի, որտեղ Պողոս Առաքյալը ասում է, որ մենք Քրիստոսի միտք ունենք, ընդդեմ Քրիստոսի միտք ունենք, մանավանդ աստվածային բաների հարցերում մենք պետք է մեկ միտք ունենանք, մեկ աստվածային իմաստություն ունենք։ Նաև կյանքի հարցերում եմ, գիտեք, տարբեր պարագաներում լավ կլինի, որ մենք ինչ որ անում ենք, Աստծոց իմաստություն խնդրենք, տեսնենք ինչպես անենք այս բանը։ Մենք կարող է շուտ փորձառություն ունենք ունեցել կյանքի, կամ մեզ ինչ-որ բան են պատմել, բայց այս դեպքը հնարավոր է ուրիշ տարբեր բան լինի։ Մենք ամեն ինչ անելուց առաջ պետք է աղոթք անենք, մենք մեր ամեն մի գաղափարը, որ մենք մտածում ենք եւ ստիպում ենք որ ուրիշները մերպես մտածել, պետք է Աստծո հետ, Աստծո ավետարանի հետ համեմատենք, տեսնենք արդյոք սա Աստծուն հաճելի գաղափար է, թե Աստծուն դեմ գաղափար։ Պողոս Առաքյալը, որը շատ մեծ քարոզիչ էր, երևի ամենամեծ քարոզիչն էր աշխարհի, Կորինթացիներին ուղղված իր ծխտում այսպեսի մի բան է ասում. Թեև մարմնի մեջ ենք քայլում, բայց մարմնավորապես չենք պատերազմում, քանի որ մեր պատերազմի զենքերը մարմնավոր չեն, այլ Աստծով հզոր ամրություններ խորտակելու համար, խորտակելով առարկությունները ու Աստծո գիտության դեմ գոռոզացած ամեն մի բարձր բան եւ ամեն մի միտք գերելով հնազանդեսնում ենք Քրիստոսին։ Պողոս Առաքյալը, որ քարոզ ուներ,
այդ աշխարհում է, ցենտրոսական իր ժամանակու աշխարհում, ինչ միտք ասես կար, ինչ հանճարեղությունից բռնսած մինչև ամենավերջին ապուշությունը, մարդիկ հավատում էին սրբորեն, այս մտքերի հետևից էին գնում և այսպես ապրում էին. Պողոս Առաքյալը ասում է, ես որպես քարոզիչ, մենք որպես Աստծո քարոզիչ, մենք հասկանում ենք, որ մենք պատերազմում ենք. Մեր մտքի մեջ էլ այս պատերազմը դնում և մենք պետք է օգնենք մարդկանց, որպեսզի այս մարդկանց մտքերը հնազանդվեն Քրիստոսին և մեր զենքերը մարմնավոր չեն, ամրություններ խորտակելու համար են, շատ հաճախ մեր մտքերը շատ այսպես ամրացած են, ամրոցների նման, բերդերի նման են, որ չի կարողանում Աստծո խոսքը ներս թափանցել, մենք բերդեր ենք շարունակել այսպես և գալի կպնում է և Աստծո խոսքը չի կարողանում և շատ հաճախ մեր շրջապատը, մենք այսպես բռնված ենք լինում դիվային տարբեր զորություններով և չենք կարողանում Աստծո խոսքը ընկալել. Մենք պետք է աղոթք անենք, որպեսզի քանդվի այս բերդերը, քանդվի այս պատերը, որպեսզի Աստծո խոսքը մտնի մեր մտքի մեջ, մեր սրտի մեջ և սկսի աշխատել մեր մեջ, որպեսզի մեր մտքերը փոխվեն, խորտակելով արարքությունները և Աստծո դեմ գոռոզացած ամեն բարձր բան։ Այսօրվա այս պլյուրալիզմի աշխարհում, այսինքն տարակարծությունների աշխարհում, այս ավետարանի այս հատվածը, որ կարդանք, մարդիկ կասեն, ես ինչ միակողմանի, ես ինչ հաստագլուխ ժողովի մարդ է եղել Պողոս Առաքյալը, մի միտք ասում, ուրս է, ոչ մի բան չի ընդունում և այլն։ Բայց մարդը ասում է, որ մենք պետք է Քրիստոսի միտք ունենանք, մենք որպես եկեղեցի, սա շատ կարևոր է, որպեսզի մենք սա հասկանանք, ամեն միտք գերելով հնազանդեցնում ենք Քրիստոսին, Աստծո գիտության դեմ գոռոզացած ամեն բարձր բան, հա ինչի մասին է խոսքը, ամեն ինչ, ամեն մի կանոնը գաղափար, որ գոռոզացնում է քեզ Աստծո դեմ, Աստծո գիտության դեմ, պետք է խորտակվի, և Պողոս Առաքյալը այս գործը անում էր և շատ մեծ հաջողությամբ։ Ամենամեծ քարոզիչներից մեկն էր Հովհաննես Ոսկեբերանն էր, որը պատմությունը ասում է, որ ինքը շատ էր սիրում Պողոս Առաքյալի թղթերը և անընդհատ կարդում էր և իր քարոզների մեջ էր երևում, թե ինքը շատ էր սիրում Պողոս Առաքյալին և ասում Պողոս Առաքյալի նկար ուներ, պատկեր ուներ, դնում էր կողքը և իր բանն էր կարդում, թղթերը կարդում էր Պողոս Առաքյալի և նկարին էր անընդհատ, կարծես Պողոս Առաքյալն էր իր հետ խոսում, այդպես բան էր անում Հովհաննես Ոսկեբերանը և գիտեք, որ ինքը համարվում է անգերազանցելի մեկնիչը Աստվածաշնչի, ամեն անգերազանցելի քարոզիչը, բոլոր քարոզիչները բոլոր ժամանակներ ուզում են հասնել իր մակարդակին, բայց չեն կարողանում։ Շատ կրկնություններ կան, նման օրինակություններ կան, իրանից վերցած գաղափարներ կան, ես գրքեր կարդացել եմ տարբեր եկեղեցիների, քարոզիչների բաների, որպես իրենց մտքեր են գնում, բայց քանի որ Ոսկեբերանները կարդացել, տեսնեմ բոլորը, եթե ոչ բոլորը 95%-ը իրանից են վերցրել, բայց ներկասնեմ որպես իրենցը, Աստված իրանց է մի խոսքով։ Ուզում ասեմ, որ շատ կարևոր է, որպեսի ճշմարիտ քարոզիչը, որ Պողոս Առաքյալն էր, որ Հովհաննես Ոսկեբերանն էր և դուք, որ Աստծո վկաներն եք, գնաք և խոսեք այսպես մարդկանց գաղափարները, մարդկանց սխալ մտքերը, այն ամեն ինչը, որ իրանց գոռոզացնում է և հպարտացնում է և չի թողնում, որպեսի հնազանդվեն Քրիստոսի ավետարանին, հնազանդվեն և ուրեմն իրանց մտքերը փոխեն։ Այսօրվա երկրորդ հատվածը, որ Աստծո խոսքից կարդում էր եկեղեցին, երկրորդ Կորինթացիներին երկրորդ գլխից է, 12-ից մինչև 3-6-ը։ Երբ Քրիստոսի ավետարանը քարոզելու համար տրովադը հասա, դուրն ինձ համար բաց էր տիրոջով, բայց իմ հոգու մեջ հանգստություն չունեի, որովհետև Տիտոս եղբայրը չգտա այնտեղ, ուստի նրան հրաժեշտ տալով գնացի Մակեդոնիա։ Արդ գողություն Աստծուն, որ միշտ մեզ հաղթությունն է, որ միշտ մեզ հաղթության է առաջնորդում Քրիստոսում և իր գիտության բույրը մեր միջոցով հայտնում է ամեն տեղ, որովհետև մենք Աստծո առջև Քրիստոսի անուշ բույրն ենք, նրանց մեջ, որ փրկված են և նրանց մեջ, որ կորչում են, մեկի համար մահվան հոտ ենք դեպի մահ և մյուսի համար կյանքի հոտ դեպի կյանք, և այս բաների համար ով է բավարար, քանի որ մենք նման չենք շատերին, որոնք Աստծո խոսքը խարդախում են, այլ անկեղծությամբ, որպես Աստծուց ուղարկված, Աստծո առջև Քրիստոսով ենք խոսում,
Նորից սկսենք մենք մեզ հանձնարարական, ոմանց պես կարիք ունենք ձեզ հանձնարարական թղթեր ուղարկելու կամ ձեզանից ստանալու։ Մեր թուղթը դուք եք, մեր սրտերում գրված, բոլոր մարդկանց կողմից ճանաչված և կարդացված։ Դուք հայտնի եք որպես Քրիստոսի թղթեր, մեր սպասավորությամբ, գրված ոչ թե թանաքով, այլ կենդանի Աստծո հոգով, ոչ թե քարե տախտակների վրա, այլ սրտի մարմնովեն տախտակների վրա։ Եվ մենք այս վստահությունը ունենք Աստծո հանդեպ Քրիստոսի միջոցով։ Մենք ոչ թե ունակ ենք ինքներս մեզանից որևէ բան մտածելու, այլ մեր ունակությունը Աստծուց է, ու նաև մեզ ունակ դարձրեց նոր կտակարանի ծառայողներ լինելու, ոչ թե գրին այլ հոգուն, որովհետև գիրը սպանում է, իսկ հոգին կենդանացնում։ Մենք ասում են, Պողոս Առաքյալը նախ շատ մեծ բան է ասում, եթե ուշադրեք, ասում է, դուք կենդանի Աստծո հոգով գրված թղթեր եք։ Այսինքն հիմա, որ մենք Աստվածաշունչը այսպես բացում կարդում ենք, Պողոս Առաքյալը քարոզել էր, այդ մարդիկ ընդունել էին Աստծո խոսքը, ի՞նչ է նշանակում ընդունել Աստծո խոսքը։ Մենք ուրիշտեղ նույն Սուրբ Պողոս Առաքյալը ասում է, ձեր մտքի նորոգությունով նորոգեցեք ձեր կյանքերը, չէ՞ նորոգվեցեք ձեր մտքի նորոգությամբ։ Այսինքն ես առաջ մտածում էի, որ գողություն անելը շատ լավ բան է, շուստրի բան է, ապելացի բան է, Աստծո ավետարանը լսելուց հետո Պողոս Առաքյալից կամ Պետրոս Առաքյալից կամ ուրիշ մեկից ավետարանից լսելուց հետո հասկանում եմ, որ սա մեծ մեղք է և իմ միտքը փոխվում է, ես ճշմարտությունն եմ ճանաչում, բայց եթե ես շարունակում եմ գողություն անել, չնայած իմ միտքը արդեն ուղղվել է, նորոգվել է, բայց իմ կյանքը դեռ չի նորոգվել, իմ կյանքով է հարուստ։ Ասում եմ, նորոգվեցեք ձեր մտքի նորոգությունով։ Ահա, երբ որ ես սկսում եմ նորոգվել իմ մտքի նորոգությունով, սկսում եմ անել այն, ինչ որ Աստված ասում, որ անեմ, սկսում եմ չանել այն, ինչ որ Աստված ասում, որ չանեմ, ի՞նչ է պատահում, ես դառնում եմ կենդանի թուղթը Սուրբ Հոգով գրված։ Արդեն մարդկանց մեջ չի ես երկար բարակոսել, մարդիկ տեսնում են իմ կյանքը, ես ոնց որ Պողոս Առաքյալը կարդացինք, ես մի հատ եմ կարդամ, այդ նույն հատվածը, տեսնում են և զգում են Աստծո անուշ բույրը, Աստծո անուշ հոտը, ավետարանի անուշ հոտը, այսինքն։ Չնայած ոմանք էլ չեն ընդունում, ասում է Պողոս Առաքյալը, մենք այդ ժամանակ դառնում ենք այս մարդկանց համար մահվան հոտ։ Բայց մենք ամեն դեպքում պետք է ճշմարտությունը խոսենք, այնպես ինչպես հորդորում է Պողոս Սուրբ Առաքյալը։ Քանի որ մենք նման չենք շատերին, որոնք Աստծո խոսքը խարդախում են, այսինքն ծռմռում են, այլ անկեղծությամբ, որպես Աստծուց ուղարկված, Աստծո առջև Քրիստոսով ենք խոսում։ Մեր թուղթը դուք եք, մեր սրտերում գրված, բոլոր մարդկանց կողմից ճանաչված և կարդացված։ Դուք հայտնի եք որպես Քրիստոսի թղթեր մեր սպասավորությամբ, գրված ոչ թե թանաքով, այլ կենդանի Աստծո հոգով, ոչ թե քարե տախտակների վրա, այլ սրտի մարմնովեն տախտակների վրա։ Մենք ոչ թե ունակ ենք ինքներս մեզանից որևէ բան մտածելու, այլ մեր ունակությունը Աստծուց է։ Տեսեք, Պողոս Առաքյալը ասում է, որ մենք, եթե կարդում ենք Աստծո խոսքը, եթե կարդում ենք Աստծո ավետարանը, եթե ընդունում ենք Քրիստոսին որպես մեր Տեր և Փրկիչ, ուզում ենք քրիստոնեական կյանք ապրել, մենք պետք է այնպես ապրենք, կարծես թե մենք կենդանի Աստծո խոսքն ենք գրված մեր սրտերի վրա, մեր սրտից պետք է բխի Աստծո խոսքը, մեր մտքի մեջ անընդհատ պետք է հիշել, թե չերեք, թե ցերեք, մենք մտածենք Աստծո օրենքների մասին, Աստծո Սուրբ ավետարանի մասին, մեր սրտերը ի վերջո պետք է քարերից վերածվեն մարմնովեն սրտերի, որպեսզի Աստծո խոսքը, որ գալիս է, քարի վրա ընկնելուց բտուղ չի տալիս, բայց մենք պետք է բտուղ տանք։ Եվ շատ կարևոր է, որ չխարդախենք, չծռմռենք Աստծո ավետարանը, եւ ոնց պետք է չծռմռենք։ Սա շատ կարևոր հարց է, որ ես հիմա կուզեմ, որ խոսենք սրա մասին։ Աստվածաշունչը ընդհանրապես շատ մեծ նվեր է, որ եկեղեցին բերել է մեզ, եւ եկեղեցին է բերել մեզ այս նվերը։ Սրբազան ավանդությունների, եկեղեցու սրբազան ավանդության, սրբազան ավանդությունների մեջ այս Աստծո խոսքը, Աստվածաշունչը կենտրոնական տեղ է գրավում։ Դրա համար գիտեք, եկեղեցու մեջ էլ, երբ որ Աստծո խոսքը կարդում են, քահանան այսպես բարձրացնում Աստծո խոսքը, չէ՞,
իր գլխից վերև, այսինքն իմ մտքից վերև Աստծո խոսքը։ Ոչ թե ես պետք է իմ մտքով Աստծո խոսքի վրա ազդեմ, այլ Աստծո խոսքը պետք է ազդի իմ վրա, ես իմ գաղափարները պետք է փոխեմ։ Ես Աստծո խոսքը պետք է հասկանամ, պետք է կարդամ եւ հասկանամ եկեղեցու դավանությամբ եւ արտապետությամբ։ Շատ կարևոր է։ Սուրբ Բարսեղ Կեսարացին իր անկերներից մեկին նամակ էր գրում եւ այդ նամակի մեջ այս մասին խոսում էր, ասում էր, որ եթե մենք հրաժարվենք եկեղեցու վերած ավանդություններից, եկեղեցու ընկալումից Աստծո խոսքի հանդեպ, մենք ամենաուժգին հարվածը կհասցնենք ավետարանը։ Եվ ես տեսնում եմ, որ այսօր մենք ոչ թե ես ասելով, մենք տեսնում ենք, որ շատ եկեղեցիներ հրաժարվեցին այդ եկեղեցու ավանդությունից, եկեղեցու հաստատությունից, եկեղեցու վարդապետությունից, եւ ամեն մեկ ուզեցավ ինքը մեկնի, ինքը վարդապետի, ինքը այսպես նորանում, եւ Աստծո իրոք ամենամեծ հարված ավետարանին եղավ։ Եթե լսեին Բարսեղ Կեսարացու նման մեծագույն սրբին, այդ բանը չէին անում, կխոնարհվեին, չէին մտածի, որ Բարսեղ Կեսարացին, Գրիգոր Աստվածաբանը ավելի տկար են եղել մտքով, քան թե ես, որ հիմա կարդում եմ, ավելի ճիշտ եմ հասկանում։ Եվ մի կին, մի հոգևոր քույր, մի քանի տարի առաջ դեռ 200 հետ էինք այնտեղ, ասպիրկուն էր նաև, նաև այնպես ինքը լավ կին է, էլի մենք իրեն հարգում ենք, բայց այսպես մի հատված էր կարդում ավետարանից եւ ասում էր, սենց չպետք է հասկանաք, սենց պետք է հասկանաք, ասում է ինչի՞։ Ես միջեցի իրա այդպես, ասում որտեղ Սուրբ Օգոստինոսն ասում, որ սենց հասկանանք, մենք այնտեղ չպետք հասկանանք, մենք սենց պետք հասկանանք։ Այսինքն, քանի որ Օգոստինոսը ասում է, ինքը հին մարդ է, լավ չի հասկանում, ես նորերը ավելի լավ են հասկանում, ենք ավելի լավ ենք հասկանում այս բանը, եւ այսպես պետք է հասկանան, եւ վերջը։ Միջեցի իրա այդ տեսակ չկարողացա, դե անգլերենս հետ կանեմ ուժեղ, չի։ Հետո գնացինք, այդտեղ նստած այսպես զրուցում էինք, արդեն ավելի շատ մարդկանց մեջ, եւ ինքը սկսեց բողոքել, որ հիմա երիտասարդությունը ավետարանը չի կարդում, մենք փորձում ենք տարբեր, գիտեք, այսպես տարբեր ճոխ ծրագրեր են մշակում, շոուներ, թատրոններ, կինոներ, չգիտեմ, ինչեր, որ մի քիչ գոնե կարողանան ավետարանը կարդալ մարդկանց։ Ես իրան ասեցի, այնպես մի քիչ կծու ստացվեց, մի քիչ նեղվեց, բայց ոչինչ։ Ես նրան ասացի, ես գիտեմ ինչի չի կարդում ձեր երիտասարդությունը Աստծո խոսքը, ասեցի ինչի, ասի, որտեղ դուք մի կողմ եք դրել այդ ամբողջ իմաստությունը, եկեղեցու ամբողջ վարդապետությունը, բան, եւ ասում եք, եր Աստվածաշնչի մեջ խորը իմաստներ չկան, ինչ որ կարդում ես, հենց այդ է գրազվում։ Աստվածաշնչը սարքել եք սրտից մի հատ պատմությունների հավաքածու։ Աստվածաշնչը իհարկե պատմությունների հավաքածու, բայց դրան սրտից պատմություններ չեն։ Ամեն մի խոսքը Սուրբ Օգով է գրված, եւ Աստվածաշնչը լիքը տարբեր տեսակի զանազան մտքեր ու գաղափարներ ունի այդ նույն հատվածի մեջ, եւ մենք ինքներս, եթե երկար տարիներ կարդում ենք Աստծո խոսքը, ամեն մեկս այստեղ կարող ենք վկայել։ Այս խոսքը կարդացել եմ, ուրիշ բան եմ հասկացել։ 2 տարի հետո կարդում, լավի ուրիշ բան եմ հասկանում, բայց խոսքը նույնն է։ Հետո կարդում եմ, լավի ուրիշ բան եմ հասկանում, ասես շշմելու բան է, թե Աստծո խոսքի ոնց է կենթանի աշխատում դրանք։ Եթե դուք մերցրել եք Աստծո խոսքը, դրել եք մի կողմ, եկեղեցու վարդապետությունը դրել եք մի կողմ, ամեն մեկը ձեզ, ինքները ձեզ վարդապետ եք նշանակել, ինքները ձեզ, այսպես, մեկնիշներ եք նշանակել, հին հայրերին առավարելով, եւ ուզում եք, որ երիտասարդությունը, չի լինի, երիտասարդությունը ձեզ առավարում, ճիշտ ձեր ուղով է դնում։ Ոնց որ դուք եք անել առավարել, իրանք ձեզ են առավարում, նորմալը շատ ճիշտ է։ Ինչ են բողոքում։ Այսպես մի քիչ կծու ստացվեց խոսքը, բայց ոչինչ, ամեն դեպքում թող Աստված դրանից հետո այսպես շփումը դադարեցնա ինձ հետ, բայց կապ չունի, թող Քրիստոսի հետ շփում ունենա, ինձ հետ շփումը դեական չի։ Այո, եւ Բարսեղ Կեսարացին այսպես էր ասում։ Նայեք, երկու, մի քանի օրինակ ասեմ, ստեղ գրել եմ երկու օրինակ ասեմ ձեզ։ Օրինակ, հիշում եք, չէ՞, որ բանը Քրիստոսի ծնունդի ժամանակ հրեշտակները երկում էին հովիվների բան տալու։ Բա որտեղից գիտենք, որ երկում են։ Աստվածաշնչում վերած չի, որ երկում էին։ Գնացեք բացեք Քրիստոսը։ Բա մենք որտեղից գիտենք, բոլոր ազգերի, բոլոր եկեղեցիների ծննդի երկերը հետ են ասում։ Հրեշտակները երգում են, իտալերեն, անգլերեն, ֆրանսերեն, գերմաներեն, ինչ հայերեն, ռուսերեն, ինչ երգ ուզում եք, նայեք այդ ծննդի մասին, ասում են հրեշտակները երգում են, որտեղից գիտեմ, որ երգում են։ Եկեղեցու ավանդությունից, հովիվները պատմել են, որ հրեշտակները երգել են, մարդիկ այսպես փոխանցել են այս ավանդությունը։ Շատ պարզ է։ Հիմա մենք այդ ավանդությունը գցենք մի կողմ, ասենք Աստծո խոսքում գրած չի,
ուրեմն չեն երկել, այտենց չի կարելի այդպես մոտեցում ստեղ։ Աստծո խոսքում երրորդություն բառն էլ դրած չի, եթե մանկապ չեք գտնի։ Բայց սա հիմնական եկեղեցու հիմնական վարդապետությունն ու դավանությունը, Սուրբ Երրորդության դավանությունը։ Մենք ոչ կարող ենք էսի մի կողմ դնել։ Այսինքն Աստվածաշունչը կարևոր դիրք է, բայց ինքը եկեղեցու ամբողջ սրբազան ավանդությունների մեջ է։ Եվ ես այստեղ 1, 2, 3, 4, 5 բան եմ գրել Աստծո խոսքից հատվածներ, որ հաստատում է, որ բաներ կան, որ գրված չի Աստծո խոսքի մեջ։ Օրինակ Պողոս Առաքյալը ասում է, չեմ կարդա այդ մասերը, հիշողությունով ինչ գիշեմ, գիշեմ, ինչ չէ, չէ, ոչ։ Պողոս Առաքյալը օրինակ ասում է, Տերը ասում է, ավելի լավ է տալը, քան ստե վերցնելը։ Ավետարաններում 4 ավետարանում տես բան գրած չկա։ Բայց Պողոս Առաքյալը ասում է, Հիսուսն ասում է, ավելի լավ է տալը, տալը, քան ստե վերցնելը։ Որտեղ ես ասում։ Հիսուսից է լսել, և եթե ինքը չգրեր, իրենք չենք իմանա, բայց եկեղեցու ավանդությունով իմանային։ Տարբեր տեղեր 40-որ հարությունից հետո 40-որ եկեղեցու, Հիսուսը շրջել է եկեղեցու մեջ առաքյալների մեջ, ինչ են արել, ինչ ասովորեցրել, շատ բաներ, որոնք եկեղեցին այսպես ավանդությունով փոխանցել է։ Հովհաննես Առաքյալը ասում է, Հիսուսը շատ-շատ բաներ խոսեց, շատ-շատ բաներ ասեց, եթե գրեինք, տեղ չէր լինի, գրքերին տեղ չէր լինի աշխարհի մեջ։ Այնքան են գրել, որ մեր քրկությանը բավարարվի և հերիքի։ Այսինքն մենք պետք է այս ավանդությունը, սրբազան ավանդությունը, եկեղեցու վարդապետությունը շատ ուրեմն կարևորենք և մանանք։ Պողոս Առաքյալը ասում է, մենք երբ որ ավետարանը քարոզում ենք, ոմանց համար երկնքի արքայության համար անուշոտ ենք, ոմանց համար մահվան վաթոտ ենք, և ներսես շնորհալի մեր հայրապետն էր իր հավատով խոստովանի մաղոտքի մեջ, ես սրա մասին ասում, ասում է, դիր իմ սրտի մեջ երկյուղը գեհենի և սերը արկայության, իշնեք չէ, այդ բանի մեջ։ Շատ կարևոր է, մտեք ես երկու բաները, միայն երկյուղը գեհենը մեզ կդարձնի վաղկոտ, ստրուկ, եսպես, և իսկ միայն արկայության բանը մեզ կդարձնի ինքնագող, գոռոզ, սպարտ, այս երկուսը բալանսի են բերում, հավասարակշռում են մեր ուրեմն հոգևոր կյանքը։ Եվ այն օրը Մարաշում խոսում էինք սրա մասին, այս երկուսը, որ հավասարակշռում։ Եթե ես ունենամ Աստծո արքայության սերը, ճշմարիտ սերը Աստծո արքայության, և եթե ես հասկանամ, թե ինչ է պատրաստել ինձ Աստված այդ արքայության մեջ, եթե դու հասկանաս, թե ինչ է Աստված համար պատրաստել այդ արքայության մեջ, ամենամեծագույն հաճույքը այս երկրի վրա, որ դու կարող ես ունենալ և պատկերացնել, այդ հաճույքը դու տառապանք կհամարես։ Համեմատած այդ երկնքի արքայության մեջ ինչ-որ Աստված պատրաստել։ Իմ համար ամենամեծագույն, չգիտեմ, մեծագույն հաճույքն է թե չէ, բայց ամենամեծ հաճույքներից մեկը, ասենք ծովն է, ծովն լողալն է և այլ։ Բայց եթե ես համեմատեմ, պատկերացնեմ ինչ Աստված պատրաստել երկնքում, այս հաճույքը իմ համար դառնում է տառապան, որտեղ լավիս լավը կա, լավագույնը կա, և ամենա լավագույնը կա, կատարյալ լավագույնը, որ Աստված պատրաստել։ Եթե ես իմանամ ինչ է սպասվում ինչ դժողքում, եթե դու իմանաս ինչ է սպասվում դժողքում, ինչպիսի տառապանք ու չարչարանք, այստեղի ամենամեծ տառապանքը, ամենամեծ դժվարությունը, դժբախտությունը դու հաճույք կհամարես։ Հաճույք, համեմատած դժողքի հետ տառապանքների։ Ոնց որ մի երիտասարդ բանական գնում է իր հոգևոր հորմոտ, ասում է, չեմ դիմանում իմ խցում նստած, ծանրանում եմ, ուզում եմ դուս գամ անընդհատ բան ես կողմնքում, ասում է, եթե դու իմանայիր, ինչ է նշանակում կրակների մեջ հավիտենակպես այսպես տառապել, եթե ասում է, քո այդ սենյակը, քո խուցը, քո մինչև քո կոկորդը որդերով, ճիճուներով լցված ներ, դու այդպես կանգած ընդիր դրա մեջ, դու էլի կհամբերեիր, կդիմանայիր։ Մենք չգիտենք, մենք ասում ենք դժող բան, այսպես անցնում ենք, բայց մենք չգիտենք, որ դա ինչ սարսափելի չարչարանք և տառապանք է։ Եվ մեր այս տառապանքները, այս չարչարանքները, որ ես երկրի վրա կարում ենք, չեմ ասում տառապանքը տառապանք չի, չարչարանքը չարչարանք չի, ճիշտ ասված եք, իհարկե տառապանք է, իհարկե չարչարանք է, բայց եթե մենք սրանք անցավոր են, եւ ամեն ինչ վերջանում, մենք իրոք սրանք ոչինչ կհամարենք, ինչպես համարում էին այսպես սրբերը, ոչ միայն ներվ չէին ներվում, որ տառապում են, չարչարում են, մի բան էլ ուրախանում էին, որտեղ գիտեին վարձքը երկնքում շատանում է իրենց։ Եվ Հիսուսն էլ իր խոսքի մեջ ասում է, որ Աստծո արքայության հետևորդը, դպիրը, հա, հին ու նոր գանձեր է հանում,
ուրեմն իր ունեցած գանձերից։ Ինչ գանձերի մասին է խոսքը։ Շատերը ասում են 5 տակարանը եւ 4 տակարանը։ Ուրիշ բաներ են ասում, այո։ Բայց սրբեից մեկ էսպեսի մի բան ասում։ 5 գանձը դա պատժվելու վախն է։ Աստծոս պատժվելու վախն։ Այս գանձը մենք պետք է միշտ վախ ունենանք Աստծոս պատժվելու, սա գանձ է, բայց սա 5 գանձ է։ Մենք պետք է ժամանակ առ ժամանակ այս 5 գանձը հանենք մեր համար։ Իսկ նոր գանձը թագավորության ուրախությունն է, որ Քրիստոսից հետո Քրիստոսը դարձ։ Սա է գանձ։ Եմ մենք եւ 5 գանձը, եւ նոր գանձը մեզ համար պետք է միշտ հանենք։ Եթե մենք ճանապարհ ենք բռնել դեպի Աստծո արքայությունը, դեպի հավիտենականությունը, ուրեմն մենք այս 2 գանձերը ժամանակ առ ժամանակ պետք է ուրեմն մեր միասին հանենք։ Հիշենք վախը, գերենի եւ Աստծո արքայության ուրախությունը։ Սուրբ Ներսես շնորհալին այստենց է լավացում է, ասում է՝ «Իմ սրտի մեջ դիր երկյուղը գերենի եւ սերը արքայության»։ Աստծո է գերենից վախենա, սիրենք Աստծո արքայությունը։ Այդ ժամանակ մենք կքայլենք թագավորական միջին ճանապարհով, աջև ձախ, կամ ինչպես եկեղեցական բանն ասում, աջև այգա, այսինքն աջև ձախ չեն խոտորվի, այլ կքայլենք թագավորական ուղիղ ճանապարհով, որը տանում է ուղիղ դեպի դրախտ, որ պատրաստել է Հիսուս Քրիստոսը իրեն սիրողների համար։ Երրորդ հատվածը, որ կարդում է այսօր Սուրբ Եկեղեցին, Մարկոսի ավետարանն է, ժամանակ չկա, բայց երևի դուք կարդացել եք 5000-ին կերակրելը, 5-2 ձկով։ Եվ այդտեղ, երբ որ աշակերտները մոտենում են Հիսուսին եւ ցավում են այս մարդկանց համար, որոնք ուրեմն սոված են մնացել, Հիսուսը ասում է՝ «Դուք տվեք իրանք, իրանք թողնեն»։ Եվ գիտեք, այդ նույն կոչը Հիսուսը այսօր մեզ ասում։ Ասում է՝ «Դուք տվեք»։ Բերում են այդ ձկները, հացերը, Տերը օրհնում է, տալիս է աշակերտներին, չի տալիս այդ մարդկանց, եւ աշակերտները բաժանում են։ Նույն բանը այսօր Աստված մեզ է ասում, օրհնում է իր խոսքը եւ տալիս է մեզ։ Մենք բոլորս Աստծո խոսքը ունենք, ավետարան ունենք, Աստվածաշունչ ունենք մեր տներում, եթե չունենք կարող ենք ունենալ, այսօր Աստված այսօր խոսքը օրհնում եւ տալիս է մեզ, եւ մենք պետք է փոխանցենք։ Եթե փոխանցենք, ավելանա, ավելանա, այդտեղ քանի կողով ավելացավ, հիշում եք, 12, հենց ճիշտ առաքյալների թվով։ Ոչ միայն իրանք այդ բաժանեցին բոլորը կշտացան, բայց իրանք համարել այդպես ավելացավ։ Մենք որպես քանոզիչներ, եթե վերցնում ենք Քրիստոսից եւ տանում ենք ժողովրդին, Աստծո խոսքին սոված, Աստծո խոսքի հանդեպ սով ունեցող ժողովրդին, մենք ոչ միայն իրանք ենք կերակրում, այլև մեր մոտ ավելանում է, ավելանում է։ Ահա այսպես է աշխատում Տեր Հիսուս Քրիստոսը իրեն հավատարիմների հետ։ Համագործակցություն ասա։ Աստված օրհնում է, մենք աշխատում ենք եւ ավելանում է մեզ համար։ Փառք Աստծո, որ այս բաները ուրեմն լինում են։ Այսօր եկեղեցում քահանան պատմեց հատվածը կարդաց այդ 5000-ի կերակրման։ Շատ գեղեցիկ քարոս արեց, շատ կարճեր էր, 10 րոպե ժամեր։ Ասեց, սովետի ժամանակ մենք գերության մեջ էինք, գաղափարական գերության մեջ, Աստվածաշունչ արգելված էր, Աստվածաշունչ արգելված էր։ Քահանան ասեց, ես երկու անգամ գնացել եմ Սուրբ Սարգիս եկեղեցի, իմացել ինչ գործից հանել են։ Այն ժամանակ ուրիշ տեղ էր աշխատում, էլի քահանաճը։ Ասում այսպեսի երկիր էր։ Ասում 88 թվին ես շարժման միջոցով, Ղարաբաղյան շարժումը, որ սկսեց այս աղբյուրները մեծ ձեռքով, ինքը ասում էր, հիշում եք, ես հրաշք եղավ Մատենադարանի մոտ, հիշում եք, այն բանը եղավ, տիրամայրը երևաց, այսպես երևաց, ես Տիրամայրը սլաքի նման երևաց, 100,000-ավոր մարդիկ տեսա, բանիք ասես բաներ ասում, ժողովրդը լսում էր, ասում չեք հիշում, ես տեսնում եմ, որ չեք հիշում, ասում արիաններն էին սենց, կերակրեցին, Հիսուսը հրաշքներ արեց, բան արեց, բան բաց չէ, բան չեք հիշում, վերջում ասում էին խաչի խաչ։ Մենց հետաքրքիր դեպքեր արել, տեսա, որ ես էլ չեմ հիշում։ Մի օր մի բան հիշեցի, 5-6 բան ասեց այդ հրաշքների զորաստացության, մի բան հիշեցի նրան։ Շատ զարմանալիա մարդում ենք, էլի։ Այսպես մենք սենց անշնորհակալ մարդիկ ենք։ Եվ ես մեր քահանան ես պատմում էր այս հրաշքները, թե ինչ Աստված ինչեր արեց, բան, ոնց սովետը քանդվեց, բան։ Եվ ասում է, ցավոք սրտի այսօր մենք այդ գերությունից ազատվեցինք, սովետի գերությունից, այդ գաղափարական գերությունից, բայց ընկանք մեկ ուրիշ գերության մեջ, որը կոչվում է նյութապաշտություն։ Հիմա էլ մենք նյութի գերության մեջ ենք։ Ես ուզում եմ այս ունենամ, այն էլ ունենամ, այն ինչ ունի, ես չունեմ, ուզում իրանինից ունենամ։
մենք այսօր նույն այդ գերության մեջ ենք, մենք դեզ մեզ դրա եւ ասում ցավոք սրտի, մենք չենք կարող ասել, որ մենք քրիստոնյա ենք։ Ինքը ճիշտ մեղմ ասեց, ասեց այնքան էլ քրիստոնյա չենք, բայց կարարելով ասել մենք քրիստոնյա չենք։ Մենք այսօր ասես լույսի գերության տակ ենք եւ ուրանում ենք Քրիստոսին, ոնց որ այդ հրեաները, այդ հրաշները տեսան եւ հարց էին ուզում, բան էին ուզում, ուրիշ ոչինչ, իրանց չեր դարձնում։ Տեսեք ինչ կարծր է հրեաների սիրտը։ Ես իմ ասում հրեաներ, բայց միշտ հեշտ է, գիտեք, ուրիշ ազգերին, ուրիշ մարդկանց հեղադրելը։ Եվ մեր ազգի մեջ էլ է սովորությունը կա։ Մենք որ մեկ հետ խոսում ենք, վիճաբանում ենք, հա՞, միշտ ուզում ենք վերջի խոսքը մերը լինի, ինչի համար։ Որտեղ ես երբեք չեմ ուզում ես սխալվում եմ, ես համոզված եմ, որ ես միշտ ճիշտ եմ։ Նույնը մեր ազգի մեջ է, մեր ամբողջ դժբախտությունները, որ մենք նայում ենք, բան թուրքն ա մեղավոր, ռուսն ա մեղավոր, ֆրանսացին ա մեղավոր, գերմանացին ա մեղավոր, աստված ա մեղավոր, սատանին ա մեղավոր, երբեք հայազգը մեղավոր չի, ոչ մի արծում։ Մենք նույն ձևի ոնց որ անարտապես ենք մտածում, որ ես միշտ ճիշտ եմ, նույն ձևի հավաքական մենք մտածում ենք, որ մենք միշտ ճիշտ ենք, բոլորը մեզ պարտք են, բոլորը բան են, Սաֆիկը ըստ վերջերս բան էր գրել, Չինաստանում ինչ-որ գործ կար, բան, որպեսի գնա աշխատի, այդ մարդը, որ առաջարկել էր բան այդ միջնորդը, բան, իրան ներկայացնում է չինացիներին, ասում է ապուշ ժողովուրդ են, հիմար ժողովուրդ են, ըստ կողմենք, մենք հանճարը ժողովուրդ ենք, Հայաստանը նայեք, չինացի ապուշ են, չինաստանի վիճակը նայեք, սա աշխարհը դողում է Չինաստանը, սա իր ապրանքներով լցրել է բան, մի խոսքով, չպատմեմ չինացիների մասին, գիտեք ինչ ժողովուրդ են, իրանք հիմար են, իհարկե մենք հանճար ենք, մենք տաղանդավոր ժողովուրդ ենք, այս էս ալ եմ մտածելակերպը, թող Աստված բոլորիս ողորմի։ Հիմա ասենք հրեաներին, ուրախանանք, որ հրեաները հիմար են, հա՞, ինչ կարծր է հրեաների սիրտը, որոնք չընդունեցին Քրիստոսին ոչ մարգարեություններով, ոչ հրաշքներով։ Մարգարեություններն ունեին, չէ՞, Քրիստոսի մասին, բայց չընդունեցին, մերժեցին, հրաշքներն էլ տեսան, նույնիսկ բնությունը, որ իրա բոլոր տարեթներով ցույց տվեց, որ ընդունում են Քրիստոսին որպես Աստված։ Երբ ինքը անմիջապես Աստծո ուղարկեց նրա ծնվելուց հետո, Մոգերին հիշում եք այդ Աստծո, հենց ծնվեց, երբ ինքը անմիջապես Աստծո ուղարկեց, ծովը դարձավ անցանելի նրա ոտքերի տակ, երկիրը ցնցվեց մահվան ժամանակ, արևը խավարեց, քարերը ժայռերը ճեղքվեցին, դժողքը բաց թողեց մեղրերին, այս բոլոր հրաշքները, բնությունը, որ ես չեմ ասում Հիսուսի անձնական հրաշքները, որ կատարվեցին, անդրդվելի մնաց հրեաների սիրտը, քարացել էր մնաց սիրտը, չէին ուզում ընդունեին Քրիստոսին։ Այսօր այդ քահանան, որ այդ բանը պատմեց, թե ինչ հրաշքները Աստված ցույց տվել է դրությունը թրին շարժներ, նույնիսկ տարեթվերն էր ասում, ասում է 91 թվին, ես ինչ եղավ, 92 թվին, ես ինչ եղավ, սենց տեսնում եմ, որ մենք էլ նույն բանը Աստված ցույց ա տվել, անընդհատ խոսում է մեր ժողովրդը, բայց մենք մեր սրտերը ադաման են դարձել, չենք ուզում ընդունենք ոչ ոք։ Եվ սա գիտեք ինչի էր նման, սա նման էր այն, որ Սուրբ Իսահակը օրհնում էր Սուրբ Հակոբին, եւ այդ ժամանակ Իսահակը քույր էր, եւ օրհնում էր իր որդուն, մարգարեացավ իր որդու համար, շատ բաներ մարգարեացավ, բայց կուն լինելով չճանաչեց ում որդուն, ում համար, ում վրա դրել էր ձեռքը։ Եվ սա մարգարեական խոսք էր հենց հրեա ազգի համար, Իսահակի հետորդների համար, ունենալով այսքան մարգարեություն եւ այսքան ուրեմն վկայություն, ուր եղան եւ չճանաչեցին Աստծո որդուն, ոնց որ Իսահակը չճանաչեց իր որդուն, ուր էր, ամեն ինչ որ ասում էր Աստծուց էր ասում, Սուրբ Հոգով էր ասում, բայց չճանաչեց իր որդուն։ Հրեաները ամեն ինչ ստացել էին Աստծուց, ամեն ինչ ստացել էին Սուրբ Հոգուց, բայց չճանաչեցին որդուն։ Այսօր մենք ենք այդ հրեաները, այսօր մենք Աստծո խոսքը ունենք, մենք ունենք եկեղեցու բացատրությունը այդ խոսքի հանդեպ, մենք ունենք ընտիր քարոզներ, ընտիր գրքեր սրբերի գրված, մենք ունենք մեր հավատքները եւ այլն, մենք ունենք Սուրբ Հոգու օգնությունը, մենք ունենք Պողոս առաքյալի նման քարոզիչ, Հովհաննես ոսկեբերայի նման քարոզիչ, մենք կարող ենք իրոք կենթանի թղթեր լինել, մենք կարող ենք իրոք Աստծո անուշ քույրը լինել, բայց մենք քույր ենք, չենք կարող ճանաչել, չենք կարողանում կողմնորոշվել եւ իրոք դարձել ենք մարմնականի, այսպես նյութականի գերի եւ չենք կարողանում, մենք խոսում ենք հոգեոր բաներից, բայց մարդիկ տեսնում են, էլի մարդիկ շատ բաներ ունեն, շատ այսպես
գաղափարներ ունեն քրիստոնյաների մասին, թե ինչպեսին պետք է լինի քրիստոնյան։ Իրանց գաղափարները շատ պարզագույն բաներ են։ Ասում են քրիստոնյան պետք է սուրճ չխոսի, չէ՞։ Քրիստոնյան պետք է, իրանք ասում են, դերից չգնա, մեր բարերով այսպես շնություն չանի։ Մի քանի պարզ բաներ իրանք գիտեն, չպետք է կարող լինի բանաստանդասարքի հայերի և այլն։ Այս պարզագույն բաները, որ մենք ավելի բաներ գիտենք, մենք այս պարզագույններն էլ չենք պահում, եկեք խոստովանենք։ Դրա համար մարդիկ նայում են մեզ և տեսնում են, որ մենք քրիստոնյա չենք, մենք քրիստոնյայի անուն ենք վերցրել, բայց քրիստոնյա չենք, մենք չենք կարող ավետարանի անուշ մույրը լինել։ Ես էլ չեմ ասում, այն ինչ-որ ավետարան անես, ասում, թե մենք ինչպիսին պետք է լինենք։ Մենք նույնիսկ այդ անհավատների կարծիքը մեր վրա պետք չենք կարողանում արդարացնել։ Սա շատ մեծ ողբերգություն է, սրա համար է, որ մեր ազգը չի կարողանում փրկվել, սրա համար է, որ մեր կողքի մարդիկ մնում են դժող, այդպես էլ չեն կարողանում ճանաչել ավետարանը։ Որտեղ մենք հայտարարել ենք, որ մենք քրիստոնյա ենք, բայց մենք իրանց նույնիսկ իրանց կարծիքը քրիստոնյայի մասին մենք չենք արդարացնում։ Թղթերը ողորմի, որպեսզի մենք իրոք Պողոս Առաքյալի աշակերտները լինենք, իրոք իրա ճշմարիտ կենդանի թղթերը լինենք, հոգեով շարժվենք, այսպես և կարողանանք այս ավետարանի լույսը տարածենք։ Եթե ինչ-որ մեկը չգիտի ոնց անի, իմաստությունից պակասելա, Սուրբ Հակոբոս Առաքյալ ասում է, խնդրեք Աստծուց, Աստված կտա, լիառատ կտա, շատ կտա, ինչ ա ձեզ պակասում, խնդրեք և Աստված կտա, որպեսզի փառավորվի ամենասուրբ երրորդությունը և մեկ աստվածությունը Հայրը, Որդին և Սուրբ Հոգին։